Օգոստոսի 1-ից ուժի մեջ է մտնում կառավարության որոշումը, որով ընդլայնվում է վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով բուժօգնությունից օգտվելու իրավունք ունեցող քաղաքացիների շրջանակը։ Ըստ նախագծի օժանդակ տեխնոլոգիաների կիրառմամբ ծառայությունների ամբողջական փաթեթից կարող են օգտվել 2 տարի եւ ավելի անպատկություն ունեցող անզավակ կանայք, եւ նրանց տարիքային շեմը 36-ից բարձրացվում է մինչեւ 40։ Հաջորդ խումբը շահառուների, դա երկրորդային անպատկություն ունեցող, մեկ երեխա ունեցող 20-ից 36 տարեկան սահմանամերձ բնակավայրերի ամուսնական զույգերն էին։ Նոր փոփոխությամբ հանվել է սահմանամերձ բնակավայրերի բնակիչ լինելու պայմանը, և արդեն կարող են շահառու լինել 20-ից 36 տարեկան կնոջ համար է սահմանվում տարիքային շեմը, 2 և ավելի տարի երկրորդային անպատկություն ունեցող, 1 երեխա ունեցող ամուսնական զույգերը։ Փոփոխության արդյունքում բոլոր շահառուների խմբերի մեջ ընդգրկվելու են նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները։ Առողջապահության նախարարության մայրական և վերարտադրողական առողջության պահպանման բաժնի պետ Ռուզան Մարտիրոսյանը տեղեկացրեց, որ կառավարության որոշման մեջ վերջին 2 տարում սա 3-րդ փոփոխությունն է, ինչի արդյունքում ծրագրի շահառուների թիվն աճել է։ 2022 թվականին մենք ունեցել ենք ծրագրի 842 շահառու, իսկ արդեն 23 թվականի ընթացքում 5441 շահառու։ Բնականաբար online-ման արդյունքում կունենանք ավելի շատ շահառու արդեն նոր կարգավորմամբ։ 2024 թվականի հունվար մինչև հուլիս ամիսները ունենք ավելի շատ ծնված բալիկ, մասնավորապես 271 երեխա, քան ամբողջ 2023 թվականի ընթացքում, երբ ծնվել էր 159 երեխա։ Բնականաբար 24 թվականի ցուցանիշը դա 23 թվականի փոփոխության արդյունքն է։ Ծրագրի արդյունքում կտրուկ աճ ունենք ոչ միայն ծնվածների, այլև հղիների շրջանում, ինչը նշանակում է, որ առաջիկայում ծնված երեխաների թիվը կմեծանա, նշել է բանախոսը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։